Դասանեկան արարողությունների ձևավորումը պահանջում է առանձնակի ստեղծագործական մոտեցում, որը միաժամանակ ենթադրում է և գեղեցկություն, և շքեղության համադրում։ Դիզայնի կարևորագույն հատվածներից մեկն էլ հարսանեկան ֆուրշետն է, որն այնքան գեղեցիկ ու գրագետ պետք է ձևավորված լինի, որ տոնախմբության հյուրերը ոչ միայն հիանան, այլ նաև հաճելիորեն զարմանան։ Հարսանեկան դիզայնն արվեստ է պահանջում, քանի որ դրա խորհուրդն այլ է, թե հարսնացուի, թե փեսայի տանը մեծ շուքով ու անհամբերությամբ են պատրաստում խնամիների և քավորի հյուրընկալությանը։ Եվ այս պարագայում երկուսն էլ ջանում են, որպեսզի հյուրասիրությամբ և հարսանեկան շքեղ ձևավորմամբ զարմացնեն ու կոհացնեն հյուրերին։ Եթե ցանկանում եք ունենալ նման գրագետ ու պրոֆեսիոնալ հարսանեկան ձևավորում, ապա քիչ անց կներկայացնեմ ոլորտի առաջատար ընկերություններից մեկին։ Կուզեի առանձնահատուկ նշել, որ ինձ ոլորտի առաջատարներից չեմ համարում, քանի որ ունենք շատ ավելի երկար ճանապարհ անցած և փորձառու մասնագետներ։ Սակայն ոչինչ չեմ խնայի իմ ունեցածը, իմ իմացածը փոխանցելու և ավելի կայանալու համար։ Որպես այդպիսին հաջողությունը գաղտնի կարծում եմ չունի։ Անվիճական շփումը բերում է վստահության, որն իր հերթին հարաբերությունները հասցնում է այն մակարդակին, որ աշխատանքը ստացվում է հեշտ և սահուն։ Այդ ժամանակ մեծ դեկորացիաները, շքեղ մոմակալները, բարձր ստենդերը արդեն մղվում են երկրորդ պլան, քանի որ շուկան այնքան հագեցած է և հատկապես մեր նորահարսիկներին չես կարող ոչ մի ձևավորումով զարմացնել։ Շուտով ունենալու ենք նոր մեծ պրոյեկտներ, հսկա դեկորացիաներ, որոնք իրենց ծավալով տարբերվելու են իմ արկա տեսականից։ Դրանք նախատեսված են լինելու լայն պրիզմի հատված ունեցող ռեստորանների, բացօթյա տարածքների համար։ Նաև ունենալու ենք ծաղիկների բնականից չտարբերվող դեկորատիվ ծաղիկների հսկա և չկրկնվող տեսականի։ Հունիս ամսին ունենալու ենք մեծ լուսային էֆեկտներով դեկորացիաներ, որոնք օգտագործենք արդեն հունիս ամսից։ Մենք մատուցում ենք հարսանեկան դիզայնի ծառայություններ, որի մեջ մտնում է հարսանեկան ֆուրշետների կազմակերպում, հարսի սենյակների ձևավորում, բակերի զարդարան և որը հիմնականում է հարսանյա սրահների ձևավորում, հասիկի նստելու պրեզիդիումի սեղանի ձևավորում, հյուրերի սեղանների դեկորացիաներ և ֆոտոհարթակներ։ Մենք մասնագիտացված ենք հարսանեկան ձևավորումների մեջ։ Կազմակերպում ենք նաև կնունքի ձևավորումներ։ Հիմնականում հաճախորդները մեզ դիմում են օնլայն հարթակի միջոցով, դա կլինի Facebook, կլինի Instagram, մանրամասն շփումներից հետո արդեն տեղափոխվում ենք Viber-ի եւ WhatsApp-ի հարթակ, որից հետո արդեն կազմակերպում ենք մեր հանդիպումը։ Ուզում շնորհավորել կանանց գեղեցկության տոնի առիթով, ցանկանում եմ, որ մեր կանայք լինեն երջանիկ, կանացի և միշտ ցանկալի։